Թեմայի շուրջ զրուցելու են քաղաքագետ Անուր Սեթրակյանի հետ, բարև ձեզ Տիկին Սեթրակյան, շնորհակալություն մեր հրավեր ընդունելու համար։ Մենք ուրեմն ես կխնդրեի նախքան մեր զրույցի այլ թեմաներին անդրադառնալ, հենց սկսենք այս Եվրամիության թեմայից։ Պաստորեն Սերժ Սարգսյանը Բազելում հայտարարեց, այո, որ ստորագրելու են Աշնանը այդ փաստաթուղթը, սակայն ես, եթե դեմ չեք կընթերցեմ մեկ հատված նրա խոսքից, նախագահը նշել է, որ որոշ հատկապես օտար երկրյալ դրատամիջոցների փորձերը 2013 թվականի Եվրասիական տնտեսական միությանը միանալու Հայաստանի որոշումը մի գիշերվա մեջ կայացած որոշում ներկայացնելու մասին անհիմն է և պարզապես ծիծաղելի։ Մենք բանակցում ենք և Եվրասիական տնտեսական միության հետ, և Եվրամիության հետ, որովհետև ի սկզբանե երկու կողմն էլ ասում են, որ մեկը մյուսին չի խանգարի, բայց երբ Եվրամիությունը ասած խանգարում է, մենք ինչ պետք է անենք, ասել է նախագահը։ Ձեր մեկնաբանությունը կխնդրեի հատկապես հաշվի առնենք, որ ժամանակին մենք ասում ենք, որ և ևի քաղաքականության ենք ձգտում։ Եկեք այսպեսի տեսանկյունից դիտարկենք այդ ելույթը նախ տեղանքի ընտրության և համաժողովի այսպես սոլիդության ընտրության, հատուկ ընտրված է այն հատվածը, որը այնուամենայնիվ դիվանագիտական և քաղաքական պարտավորություններ չի դնում, բայց անտուրաժը չէ, որ որոշումը դիվանագիտական և քաղաքական պարտավորությունները, դա որոշում է նախագահի պաշտոնը։ Եվ նախագահի այդ հայտարությունը առայն, որ բանակցում ենք և ուղղակի հետո, երբ որ դրվեց ջրբաժան, ինձ ստիպում է մտածել, որ նախագահը այդպես խոստովանում է, որ տեղի չի ունեցել այն առաջին պատճառաբանությունը, որը մեջ էր բերվում, եթե հիշում եք, ԵԱՏՄ-ի ստորագրման առաջին փուլում, այն է անվտանգությունը, այսինքն հայտարարելով այս մի պատճառի մասին, նախագահը ակնհայտ ցույց է տալիս, որ այդ արհեստացի միության մեջ Հայաստանի ոչ պարտադրանքով գտնվելու պատճառը իբր թե Եվրամիությունն է, և դրանով ստորագրում է իր իսկ ասած խոսքի, այսպես ոչ իրատեսության և ոչ իրավասության ներքո, առայն, որ դա անվտանգության համար է։ Պաստորեն, եթե տողերի արանքում կարդանք, պետք է հասկանանք, որ ԵԱՏՄ-ն չի ապահովել Հայաստանի անվտանգությունը։ Եվ դա ասում է նախագահը, ասում է անուղակի, բայց նա ասում է։ Այդ դեպքում ուր կորավ առաջին պատճառը, դա մեկ, և երկրորդ, ինչու՞ չէր հայտնվել այս 3 տարվա ընթացքում վերջին պատճառը։ Հետին թվով նման այսպես պատճառներ որոնելու գործընթացը ընդամենը ետաշպրտում Հայաստանը իր անվտանգության և զարգացման հիմնական թիրախներից, որովհետև մենք պետք է հասկանանք, որ եղելությունը, այսինքն ռուսական, իմպերիական ճնշումը և փոքր հանրապետություններին դրան արձագանքը տարբեր են։ Ուզում եմ հիշեցնել մի դեպք, և դա Վրաստանի դեպքը չէ, դա Մոլդավիայի դեպքն է։ Ռուսաստանը նույնիսկ հասավ նրան, որ Մոլդովայում ընտրվեց իբր թե պրոռուսական նախագահ, բայց դրանից Մոլդովայի ԵՄ-ական գիծը չփոխվեց, այսինքն մենք պետք է նաև հասկանանք, որ մենք ծախողել ենք քաղաքական գերագույն էշելոնի մակարդակի վրա, այլ ոչ թե պատմական և աշխարհագրական հանգամանքների պատճառով։ Մեկով ենք ասել, որ նախագահը այսպիսի վստահությամբ այդ մասին խոսում է, որովհետև նա արդեն Ռուսաստանից հստակ նաև վտանգ չի տեսնում։ Ոչ թե վտանգ չի տեսնում, այլ վտանգ տեսնում է Ռուսաստանի հետ լինելուց ամերիկյան սանկցիաների համատեքստում, և մանավանդ այդ սանկցիաների վերջապես, ինչպես ասում են անգլացիք, finally, վերջապես սանկցիաները խփեցին ոչ թե ընդհանուր աբստրակտ թիրախներին, այլ պաշտոնյաների ամիջական օգուտներին և եկամուտներին, այո, և եսա կհասնի բանկերին, իսկ պարզ չի, որ բանկերում է նաև տեղակայված նրանց ամբողջ հարստությունը, այսինքն այն ամենը, ինչի համար և եփվում էր այս ամբողջ ճաշը, մենք պետք է հասկանանք, որ իշխանությունը պահում են փողի համար, հա, փողն էլ վաստակում են և իշխանություն պահելու և հարստանալու համար, այդ հարստությամբ թիրախի հետ խփելու հետ մեկտեղ Ռուսաստանում տեղի ունենում լուրջ խմորումներ, և բացի նրանից, որ հայ իշխանական էլիտան լուրջ ռիսկի տակավոր կկորցնի իր այսպես տարբեր տեղերում կուտակված եկամուտները, նա նաև լուրջ վտանգի տակա, որ կնգնի սանկցիոն այն ալիքի տակ, որտեղ այդ սպիսկ Մագնիցկովը կընդլայնվի, և այլևս նրանց երեխաները չեն սովորի արտասահմանյան բուհերում, այլևս նրանց սեփականությունը դրսերում իրավական ստատուս չի ունենա, մենք պետք է հասկանանք,
մենք վաղուց փորձում ենք, այսինքն արևմտյան ստրուկտուրաներին բացատրել, որ միակ հնարավոր թիրախավորումը դա հենց կեղտոտ փողերի թիրախավորումն է, որտեղ ուրիշ լեզու պետությանը հասցրած ցանկացած վնաս ռուսական չինովնիկը չի մբռնում, որտեղ դա իրեն չի հետաքրքրում եւ չի հասկանում դա նաեւ ռուսական պետական էլիտա։ Նրանք ընդհանրեն հասկանում են իրենց անձնական եկամուտներին հասցված վնասները, ինչ եւ մենք տեսանք Հայաստանը հայտնվելով այդ ուղեծրում, ընդհանրապես լինելով, ինչպես ասում են, հետևակայինի հետևակ, կրկնակի եռակի ռիսկի տակ է, որտեղ նա նույնիսկ ատոմային կոճակ չունի տարբերից Ռուսաստանի։ Տիկին Սետրագյան, այս սցենարը ներկայացնելով հանդերձ, ինչպես է կարծում, ինչպես կընդունի մեզ արևմուտքը, աշնանը։ Իսկ ինչու արևմուտքը վերջիվերջո պետք է հստակ սահմանաբաժան և ջրբաժան դնի Հայաստանի իշխանությունների և Հայաստանի հասարակության միջև, որտեղ հասարակության որակը չնայած իշխանության համար ջանքերին գնալով լավանում է, հայկական մարդկային գործոնը շատ դրական մարդկային գործոն է, բոլոր թերություններով հանդերձ, շատ ճկուն, շատ հեշտ սովորող, խաղի կանոններ ընդունող մշակույթը, նորեն քրիստոնյա, երբ որ ասում են, որ մենք ասենք փնթի ենք եւ այլ եւ այլ եւ այլ, ես ասեմ, մի երկու կիրառվող տուգանքներ այդ բոլոր հարցերը կլուծեն, դա որևէ հարց չի, բայց հասարակության եւ իշխանության միջեւ մեծ մեծ վիր կա, մեծ անդունդ կա, այսինքն իշխանության քայլերը երբեք չի կարելի վերագրել հասարակությանը եւ հակառակը։ Մեզ արևմուտքը լավ կընդունի նաեւ, ինչպես ասում են, Christian background-ի համար, եւ այստեղ խոսքը չի գնում բնավ կրոնական գործոնի մասին, այստեղ խոսքը գնում է էքստրեմիստական ռադիկալիզացիայի, ինչ որ այսպես կտրուկ քայլերի, զինվորական միավորումների առումով երաշխիքներին, այսինքն Հայաստանը ինքնին իր գոյությամբ երաշխիքա, որ ինքը մասնակից չի բոլոր այդ տիպի խմբավորումներին, իսկ դա քիչ բան չի, դրա համար հիմա մնում է միայն Հայաստանում շատ հստակ եւ կտրուկ եւ ավարտուն ու վերջնական վերացնել կոռուպցիոն ռիսկը, իսկ կոռուպցիոն ռիսկը այսպես իշխանական ռիսկերն են, դա ժողովրդի ռիսկերը չեն, ապա միանգամից բոլոր հարցերը կլուծվեն։ Ես չեմ կարծում, որ արևմուտք Հայաստան մերձման մեջ ինչ-որ մի խոչընդոտ կա հասարակական մակարդակով, բայց ես վախենում եմ, ինչպես ասում են, հերթական պատճառաբանությունից, գուցե այս անգամ էլ պարզվի, որ Եվրամիությունը, ասենք, շատ դաժանա վերաբերվում հայկական գործոնին այն պատճառով, որ մենք, չգիտեմ, այսինքն չեն կարելի պատճառները չեն կարողանում հնարել նույնիսկ, բայց այդ պատճառը կհնարվի անպայման։ Դուք դեռ անգամ վստահել չեք, որ այդ փաստաթուղթը կստորագրվի։ Ես վախենում եմ, որտեղ Ռուսաստանը կորցնելով իր գայթակղջությունը եւ բան լծակները, այսպես ճնշելու եւ ահաբեկելու լծակները պետական մակարդակով, իսկ նա կորցնում է պետական մակարդակով, կարող է ուղղակի ճնշում գործադրել Հայաստանի ղեկավարության վրա անձնական մակարդակով, որտեղ մենք հասկանում ենք, որ նրանք տիրապետում են բոլոր ինֆորմացիաներին, նրանք ունեն բազմաթիվ բագաժ, որով կարող են ճնշում գործադրել իշխանության վրա, դրա համար ես չեմ կարող պատկերացնել, որ այդ պրոցեսը այդքան հեշտ, հանգիստ կգնա։ Ինչ որ մի բան կա մեջս, որ ինձ հետապահում այդպիսի վստահությունից, ոչ մի ենտագնա, վերլուծական մոտիվացիոն մի ճանապարհ կա, ասեմ ձեզ, առաջինը ինչ իմաստ ունի այդքան շատ հայտարարել մի բան ստորագրելու մասին, եւ որ դու մի բան հայտարարում ես անընդհատ, ավելի հեշտ չի գնալ եւ այդ բանը ստորագրել ժամ առաջ, եւ թե փաստաթուղթը կարեւոր է, բայց այդ հայտարարությունը կարող է լինել կեղծ բարի կամքի դրսևորում, որ մենք համաձայնենք, բայց այդպես ստացվեց, այո, դա մեկ։ Երկրորդը, ես նաև չեմ հասկանում ինչ իմաստ ունի գաղտնի պահել հետագա զարգացումների ճանապարհային քարտեզը, եւ երրորդ, ես չեմ հասկանում, թե ինչ իմաստ ունի Հայաստանին անընդհատ զգոն վիճակում պահել սիրական պատերազմի տեսանկյունից, այսինքն անընդհատ խոսում են հայկական զորքերի ներքաշման մասին սիրական կոնֆլիկտի մեջ, իսկ մենք հասկանում ենք, չէ՞, որ նույնիսկ գոնե դու ինչ փոքր ներքաշումը ընդհանրապես փակում է մեր ճանապարհը Եվրոպայի առջև, տեսնում եք ինչքան բան կա պահեստում մի կողմ դրած, որը պետք է անպայման հաշվի առնել եւ հնչեցնել նաեւ, ինչու ոչ։ Տիկին Սետրագյան, երբ որ 13 թվականին
Հայաստանը չստորագրեց, իսկ օրինակ Վրաստանը եւ Ուկրաինան ստորագրեցին ասոցիացիան համաձայնագիրը, նրանք փաստորեն այսօր արդեն ազատ մուտքի իրավունքով Եվրոպա են, հա, մտնում 90 օր այդ ծրագրի շրջանակում։ Մեզ ինչ որ կերպ այդ ազատ վիզա հասկացողությունը առաջիկայում, եթե ստորագրվի այս փաստաթուղթը, սպասվում է, թե ոչ։ Դուք այնքան ցավոտ եւ ազնականացված հարց տվեցին, որտեւ ես այ հիմա պետք է գնամ Ֆրանսիա, եւ ես նույնիսկ չգիտեմ անձնական հրավերով, եւ ես չգիտեմ այդ վիզան կստորագրվի թե չէ։ Այսինքն լինելով բացարձակ օրինապաշտ եւ այսպես վստահելի անձնավորություն, ես վստահ չեմ, կորոշ Եվրոպան կորոշի, որ ես այդքան վստահելի եւ օրինապաշտ մարդ եմ իմ կերպարով, եւ որ Ադրբանի, Վրաստանի եւ Ուկրաինայի համար այդ ճանապարհները բացվում են զուտ բնակության տեղով, այսինքն արդեն անձի կերպով չէ։ Դա իհարկե մեզ համար մեծ թերացում է, որովհետեւ ասում եմ, Հայաստանի մարդկային գործոնը լավ ազատ տեղաշարժի դեպքում այդ 90 օրվա պարագայում կարող էր Եվրոպային ցույց դնել շատ լավ կողմերը մեր երիտասարդության, մեր իսկապես արհեստավորների, կարող էր բազմաթիվ աշխատանքային պայմանագրերի հիմք հանդիսանալ։ Դրա համար ես կարծում եմ, որ այո, այդ Եվրոպայի վիզան, հիմա մի հատ մի քիչ հակասական բան կասեմ, բայց եթե լիներ Եվրոպա ազատ մուտք եւ ելք, թեկուզ եւ 90 օրով Հայաստանում կդադարեր արդագաղթը, հավատացնում եմ ձեզ, որովհետեւ բոլոր այն կարճաժամկետ գործնական պայմանագրերը, առևտրային բոլոր այն գործընթացները, որոնք կարող են այդ 90 օրում տեղի ունենալ, կբարելավեի մարդկանց ֆինանսական վիճակը։ Ինչ էին անում, ուրեմն հետեւյալ գործընթացներ գնում, այսպես Հայաստանի էկոնոմիկան, տնտեսությունը թողներ խոպանչիների հույսին, ռուսական տրանսֆերտ բերողների հույսին, հետո ասել, որ տեսնում եք, մենք Ռուսաստանի հետ պետք է լավ լինենք, որովհետև տրանսֆերտները այդտեղից են գալիս, հետո ասել, մենք պետք է այստեղ խելոք լինենք, որովհետև Ռուսաստանում ապրող հայրին կարող է վնաս տնալ։ Հիմա արդեն Ռուսաստանը աշխատաշուկա չունի, տրանսֆերտ չկա, պետք է ալտերնատիվ բացել, այո, բացել եվրոպական տարբերակը, իսկ դա հնարավորը միայն ազատականացման պարագայում։ Այդ եթե մտածում ես պետականորը, իսկ եթե պետականորը չես մտածում, շարունակում ես անել ինչ անում ես։ Եվ մեր զրույցի վերջում կխնդրեի անդրադառնալ եւս մեկ թեմայի։ Մենք հիշենք, որ Սերժ Սարգսյանի այս հայտարարությունները հնչեցին Սոչիում Պուտին Սարգսյան հանդիպումից հետո, եւ նա հենց բազե այդ հանդիպման ժամանակ ասել էր, որ Պուտինի հետ չի քննարկվել խաղապահների, հա, տեղակայման հարցը, եւ առհասարակ ընդամենը կարծիք են փոխանակել սահմանում տիրող իրավիճակի մասին։ Դե խաղապահների հարցը շատ ցավոտ է, եւ դիվանագիտական լեզվով ասած, եթե ասում ես չի քննարկվել, ուրեմն հաստատ քննարկվել է, քննարկվել է եւ չի հասել մի հատ միասնական արդյունքի, այդպես կարելի է դա մեկնաբանել, բայց նաեւ կարելի է ասել, որ այդ խաղապահները Ռուսաստանի վարդագույն երազանքն են, նրանք ուզում են Արցախում տեղակայել խաղապահներ, հասկանալով, որ ներկա իրավիճակում իրենք այլևս իզորու չեն պահել Հայաստանը եղած գործիքների միջոցով։ Բայց մենք Հոգլանդի խոսքից էր, որը ոչ, այո, դա ակնհայտ է դառնում, այո, դա, եւ գիտեք ոնց է, երբ որ հին դիվանագիտական փաստաթուղթը, ասում եմ, մենք բոլորս դրա մասին գիտեին, դա կոչվում է Polish Nail Secret, բոլորը գիտեն, եւ եթե դա դրա մասին նորից խոսում են, դա մի բան կարող է վկայել, որ մենք այդ ուղղությամբ սպասում ենք զարգացումներ, այսինքն հիշեցնում են այն prerequisite կետը, այն սկզնական կետը, որից այդ ամբողջ պատմությունը սկսվել է, առանց գրակի չի լինի։ Ընդհանրապես տարածաշրջանը այժմ ծխում է ամբողջովին, եւ տարածիորեն բարեզմունի մաստով եւ փոխաբերական իմաստով, եւ մենք պետք է հասկանանք, որ մենք չպետք է մեր մամուլի նման հայտարենք, որ եթե թունավոր գործարանա վառվում, ծուխը գնում է դեպի Թուրքիա։ Ցավոք, աշխարի բոլոր ծխերը, բոլոր զենքերը, Ադրբեջանին վաճառված բոլոր զենքերը, կամ ասենք դիվանագիտական դաշտում թույլ տրված բոլոր սխալները կրակում են մեզ վրա, մեր եւ մեր զավակների վրա։ Այդտեղ պետք է այնուամենայնիվ, եթե անգամ ոչ պետական մտածողություն, խղճ ունենա։ Շատ շնորհակալություն զրույցի համար։ Ես հիշեցնեմ, զրուցում եի քաղաքագետ Անուր Սետրակյանի հետ։